Ինչո՞վ է մայնինգը ավելի լավ, քան սովորական բիզնեսը։ Չինը գումարի յետ վերադարձի ժամանակաշրջան։ Միջինում մոտավորապես 1.5 տարի է պահանջվում, որպեսզի մեկ քարտը իր գումարը հանի։ Իսկ եթե դες հաջողվի այնպիսի մի քարտ գտնել, որի դեպքում որ դուք 1 տարում գումարը կհանեք, ապա այդ դեպքում կլինի ամեն ինչ հիանալի։ Երկրորդը՝ վիսոկա մարժինալնստիա, մեծ մարժա։ Դուք ուղղակի ոչ մի բան չեք անում, այսպես ձեր համար բալկոնը դրված կամ մեկ այլ վայրում մայնինգ անում, ընդամենը մի փոքր հոսանքի գումար եք վճարում եւ այսքանը։ Երրորդ կետը՝ չկա այստեղ աշխատողներ, որտիսի դուք նրանց աշխատավար ստակ կամ իրենց վրա բարկանաք կամ էլ ուղղակի իրենց ասեք, թե իրենք ինչպես պետք է իրենց գործը անեն ավելի լավ։ Չորրորդ կետ՝ մինիմալ մուտքի շեմ։ Այո, այստեղ հնարավոր է մինիմալ գումարներով էլ անգամ մուտք գործել մայնինգի մեջ։ Կարող եք ընդամենը 1 վիդեոկարտա գնել եւ դուք արդեն զբաղվում եք մայնինգով։ Դուք արդեն մայներ եք։ Իհարկե, դա մի վիդեոկարտը ինչ որ մեծ գումար չի բերի, բայց համենայն դեպս դա 1 ավելի մեծ է, քան 0։ Քիչ հարկեր կամ ընդհանրապես դրա բացակայումը։ Դե այս պայդրությամբ Հայաստանում մայնինգի վերաբերյալ ընդհանրապես որևիցե ինչ որ օրենք գոյություն չունի։ Այս liquidity-ն է, այսինքն իրացվելիությունը, ցանկացած ժամանակ, օրինակ եթե քարտերից մեկը ձեզ պետք չի, կամ դուք նոր մոդել եք գնել, ուզում եք օրինակ թարմացնեք, այդ դեպքում դուք շատ հանգիստ, շատ արագ կերպով, մի եթե ոչ մի քանի ժամվա, ապա մի քանի րոպեի ընթացքում կարող եք վաճառել ձեր քարտը եւ դա շատ սիրով կգնի մեկ այլ եւ մյուս մայները։ Եվ 7-րդ կետը դա պասիվ եկամտի աղբյուրն է, այսինքն բիզնեսը դա ինքն իրենից ակտիվ եկամուտ է, իսկ պասիվ եկամուտը դա լրիվ այլ բան է։ Պասիվ եկամուտը դա ընդհանրապես համատեղում չի բիզնեսի հետ։ Իսկ սա համարվում է պասիվ եկամուտի աղբյուր, երբ որ ես հենց հիմա վիդեո եմ նկարանում, որպեսզի սա ձեզ ցույց տամ, իսկ այդ ընթացքում ես միաժամանակ աշխատում եմ։ Հետևաբար պասիվ եկամուտը անկախ նրա քիչ գումար բերելուն համատեղ բիզնեսի հետ այդպես կարող է լինել, եթե դա մեծ ֆերմա չէ։ Պասիվ եկամուտը անհամեմատելի է բիզնեսի հետ, որտեղ բիզնեսում դուք պետք է ամեն օր, այսպես ասած, հետևեք եւ ամեն օր լինեք այդ ապրելակերպի մեջ։ Ահա այսքան բան։